Ոսկե համբույր ռեստորան։ Այսօր այնտեղ ունենք գեղեցիկ անակնկալ։ Հետևորդուհու ծննդյան օրն է, Մելինե քույրիկի ծննդյան օրն է եւ նրա ընտանիքը նրան մեգա ցնցող անակնկալ է կազմակերպել նրա համար, նրա ծննդյան օրը պատահաբար բերելու են ռեստորան այն պատրվակով, թե ընտանիքով ընդամենը 4 հոգով են հավաքվել, այնինչ նրա բոլոր ընկերուհիները այնտեղ են եւ սպասում են, որ իրենց շատ սիրելի ընկերուհին գա, որ ծափեր տան։ Մենք էլ անակնկալ ենք անելու։ Հուզիչ է լինելու, ես կասեի մեգա հուզիչ, որովհետեւ հաստատ շատ է հուզվելու մեր Մելինե քույրիկը։ Նա չգիտի, որ մենք եկել ենք, չգիտի, որ ընկերուհիներն են եկել, առհասարակ չգիտի, որ իր ծնունդը իր պատկերացրածից մեծ մասշտաբով են նշում։ Տեսա ոսկե համբույր օբյեկտի ոսկե սիրտը։ Ահա, ահա, քամին ուզում է խանգարի մեր գեղեցիկ պլաններին, բայց անակնկալներ շարունակվում են։ Սա մի հրաշք է հայկական, կարող է պատվիրել անգամ Ամերիկան։ Բարեկամներ, ես հիմա մանևրում եմ, որպեսզի հանդիստ դուրս գալ տեղ կա, հա, այդքան չէ, թեկուզ պետք չի։ Հիմա ես մանևրում եմ, որպեսզի դուրս գանք ու գնանք Ոսկե համբույր ռեստորան։ Այո, այսօր այնտեղ ունենք գեղեցիկ անակնկալ, մեր հետևորդուհու ծննդյան օրն է, մեր Մելինե քույրիկի ծննդյան օրն է եւ նրա ընտանիքը նրան մեգա ցնցող անակնկալ է կազմակերպել նրա համար, նրա ծննդյան օրը պատահաբար բերելու են ռեստորան այն պատրվակով, թե ընտանիքով ընդամենը 4 հոգով են հավաքվել, այնինչ նրա բոլոր ընկերուհիները այնտեղ են եւ սպասում են, որ իրենց շատ սիրելի ընկերուհին գա, որ ծափեր տան։ Մենք էլ անակնկալ ենք անելու։ Հուզիչ է լինելու, ես կասեի մեգա հուզիչ, որովհետեւ հաստատ շատ է հուզվելու մեր Մելինե քույրիկը։ Հեսա բան չմնաց։ Ոսկե համբույր։ Եկեք ոսկե համբույրի հետևից եւ կստանաք ձեր համբույրները։ Տեսնենք ինչ հոյակապ տեղ է ոսկե համբույրը։ Ուր են հյուրերը։ Ես չեմ հասկանում, Վարդան, դու հասկանում ես ուր են հյուրերը։ Հիմա Արտուրը, մեր Մելինե քույրիկի ավագ որդին, այստեղ է ու հյուրերի հետ սպասում է, որ հյուրերին տեղավորի, որ ամեն ինչ գեղեցիկ կազմակերպենք։ Ահա հյուրերից մի քանիսը իմ պատկերացմամբ։ Բարև ձեզ։ Տաբար դուք մեր Մելինե քույրիկի ծննդին եք եկել։ Հա։ Ոչինչ, ոչինչ, հեսա կիմանանք։ Դա ինչ խնդիր է որ։ Բան չի մնում։ Ահա գտանք առաջին հյուրերին, հիմա զանգենք Արտուրին։ Բարեկամներ, լինում է երբեմն այնպես, որ գալիս ես ու սպասում ես հյուրերին ու հեչ էլ չեմ փոշմանի, որովհետև մեր լավ հետևորդու համար ենք այս ամեն ինչը անում, սպասում ենք, որ նա գա, նա չգիտի, որ մենք եկել ենք, չգիտի, որ ընկերուհիներն են եկել, առհասարակ չգիտի, որ իր ծնունդը իր պատկերացրածից մեծ մասշտաբով են նշում։ Հետևաբար, ոսկին ընկավ աչքս, տեսեք, ոսկե համբույրում ոսկե սիրտ կա։ Տեսա, ոսկե համբույր օբյեկտի ոսկե սիրտը։ Բա, լավ է, էլի։ Սիրուն է։ Հեսա, ունենք 3 հյուր, մնացած չկան։ 12 հոգի չկա, ուր են։ Հետաքրքիր է, ուր են։ Բոլորն էլ եկան։ Հյուրերը բոլորը եկան։ Հերիկա գնամ գիլաս քաղեմ, սաղ եկան։ Այ նկարի հյուրերին։ Ախպերներ, որ ներս մտնի կարակ Գոռ Եփրեմյան, Սարգիս Ավետիսյանի մաման դնեք։ Հենց էդ էլ կոնկրետ ախպեր։ Ստյոպա անունս։ Հաճելի է Գոռ եւ Տարոն ախպերներ։ Էդի դու պահի բանի տակ, որ փլեյ անես սկսի։ Հա ջան։ Հեսա թող ժողովուրդը նստեն, 6:30-ին կստեղ։ Բարև ձեզ, հարգելի հյուրեր։ Եկեք ներս, ներս գնացեք, ներս։ Հա, դե եկեք մի հատ երգեմ, որ նայեք, որ նայում եք։ Երգիչն է։ Հա, երգիչն է, ես երգելու եմ այսօր, հա։ Ինչքան շատ երգես, այնքան շատ կլսենք։ Հա, բայց ես չեմ երգում ոչինչ։ Գիշերը նայում եմ, եմ որ մամա, մամ ջան, ուզում եմ։ Հա, այդ երգն ենք հիմա դնելու։ Կուզեի ծնվել նորից հարազատ մորից, հա։ Հա, լացում եմ, հա։ Բա ինչ անենք, ներս գնանք, ինչ է։ Մտեք ներս արդեն հավեսով։ Արեգներ։ 1 2 3 4 5 6 7։ 7 հոգի ստեղ են, մնաց 8 հոգի։ Այդ ծանր վեշերով ստե մի կանգնեք, գնացեք ներս, որ մտնի, բոլորդ ուժեղ ծափեր տաք։ Հələ կարաք մի երկու բաժակի խմեք մինչև գա, որ տրամադրություններդ բարձրանա։ Հա, բա։ Ես սաղ կանեմ, ես կեթան մարդ կդիմավորեմ, կբերեմ, դուք արխային գնացեք ներս։ Սա չտանենք ներս, որ փոշի չի։ Փոշի չի կարա դնի, բայց տանենք ներս, լավ։ Բան չի մնում, բոլորը հավաքվում են ու արագ իմ սպասածից։ Հոբելյարը շատ է ուրախանալու։ Բազար չկա դրա վրով։ Այսենց էլի, ջոգիր։ Ով մի հատ բռոշկա կտա, բռոշկա տվեք։ Ամեն ինչ ունեք այդ փոքր պայուսակի մեջ։ Ահա, գնաց։ Քույրիկի ծննդյան օրն է այսօր։ Խառնենք բոլորս։ Եվ ասեմ ձեզ, որ անակնկալը բոմբ ալնելու մի հատ թերություն ունենք, էդ էլ վերացրինք։ Նայ, հիմա ներսը ոչինչ չի երևում։ Ճիշտ է, չի երևում։ Կարծես ոչ ոք չկա այնտեղ, բայց կան։ Մերոնք են։ Դե հիմա ծաղիկները բերենք արդեն, տեղադասավորենք, կարանք դնենք ջրվեժի մեջ։ Հա, վсё։ Արա սիրում եմ էլի իմ ուղեղի աշխատանքը, արա շատ եմ սիրում, հա, ես տենց եմ։ Գեղեցիկ դեղին վարդերով ենք դիմավորելու մեր Մելինե քույրիկին, քանի որ նա սիրում է դեղին վարդեր։ Եթե չի էլ սիրում, հաստատ շատ է սիրում։ Ինչ ասեմ, այդքան է։ Առաջ չգա, ավտոս կա ճանաչի, չէ։ Ես ինչ չգիտեմ։ Տենց вообще ավտոներից է։ Ախպեր, դու ուզում ես հասնես, դու էլ ստել ես։ Ես հեսա ես էլ եմ հայացա արդեն։ Դե ուրեմն մտեք, իրար հետ, լսի, իրար հետ եկեք, պապա, դու մի հատ արի հասի ստե, էլի, արի հասի ասեմ ոնց անես։ Ես աղբորս ասել եմ, մոտենա պրոստը մատուցողի, ասի թող մի հատ սենյակ ասի։ Չէ, չէ, ախպեր, մեզ պետքա որ պրյամո էս սենյակը ասի։ Բոլորը պատրաստ են, ուզում են ծափեր տան, հա։ Մի առաջացիք, մի առաջացիք։ Հետ քշեք, հետ քշեք, հետ քշեք։ Ախպեր, էլ անտրան ես ասում հետ քշեք, ում ես ասում հետ քշեք։ Թե տաքսի շոֆերին։ Հա։ Լսի, դու հիմա իջի, երկու ախպեր մամային վերցեք, եկեք։ Առաջացեք առաջ, այն ավտոն ոնց կայնացա, տենց ուղիղ քայլում եք առաջ։ Դու դաժե կարաս իմ հետ խոսաս, ձև տաս ուրիշի հետ ես խոսում, ես ասեմ ինչ անես։ Հա, մաման իջա ոնց որ ավտոյից։ Լավ է։ Հա, դե ախպերս ինքը չի տենա մեզ, մենք արդեն կողարկվել ենք լրիվ։ Դու իրանց ասա, դու արի հիմա, արի իրանց հետ, հենա մոտենում են։ Մոտենում ենք, գնաց մատուցողի մոտենա, դու արի, արի։ Լավ է, թե մի տեղ նստեմ, հա։ Վարդան ժողովրդին էլ նկարի։ Ախպեր, ի՞նչ ա, ի՞նչ ա պակաս։ Մենը Արտուր Արման, չէ՞։ Ախպորը տանը Արման է, չէ՞, Արտուր։ Արտուր Արման ախպերներն են, Անդրանիկը պապան, ու Կարենը։ Կարենը հոպարը Ռուսաստանից։ Դե հենա կայնել են կողի վրա քեզ են ման գալի։ Դու հիմա ստե ես։ Այսինքն ես հիմա իրանց մոտիկանամ։ Հա, մոտիկացի իրանց իրար հետ եկեք, ախպեր, մտնում են ներս։ Ուրեմն լսես, բարևեք, բարևեք։ Բոլորը եկել են ուրախացնելու։ Հիմա մնում է Հոբելյարը գա։ Դու ուր ես։ Էն դու ես սպիտակ շալվարով, ախպեր։ Ահա, սպիտակ։ Այ մտել են են վերևը, կանչի հիմա ջոգիր չէ ուր ենք, ախպեր։ Ջոգիր չէ մենք որտեղ ենք։ Ապե կթողեք, թող մաման առաջինը մտնի։ Թողում եք մաման առաջինը մտնի։ Ապեր արի մի հատ քեզ սիրեմ։ Հեսա գալիս եմ։ Հեսա գալիս եմ։ Ախպեր, Յանի, ես իմ ում հետ ես խոսում, ջոգիր դու։ Ես իմ ում հետ ես խոսում։ Ասա գռուզը երբ եք բերելու։ Կառոպկի հարցերը լցիք։ Ախպեր, հա, լցել եմ, յուղը լցել եմ, փոխել եմ, պրոստը լավ չի աշխատում, դղկսնում է։ Լենա, այն ֆուրերը, որ կայնած էին Վրաստան, չէին թողում անցնեն, ինչ եղավ այդ պահերը։ Ախպեր, պարսիկներով եկան ծեծին, ուժեղ ծեծել են, էլի։ Հիմա չգիտեմ այդ բազարներն ինչ ա լելու։ Դու բան արա, այդպես Յանի խառնես, մամային ձեռով ցույց տաս, մտեք ընդե։ Всё։ Դուք ուշադիր ինչքան ձև ունեք, ծափ եք տալի, всё։ Ես չեմ երևում, չէ՞։ Չէ, ինչ չի նայում, չէ՞։ Ես պետք է։ Հնալիներ լույս աշխարհ կար մի օր նորից։ Կոզ էի ծնվել ես իմ նույն հարազատ մորից, որ մանկության ջերմությունից պարուր էր մայրս իր մետակ։ Բարև ձեզ, Մելինե քույրիկ, շնորհավոր ձեր ծննդյան օրը։ Դուք ունեք անակնկալ, եկեք մի հատ գրկեմ։ Մամ, ուզում եմ ես առաջվա պես օրոր ասես, անուշ ձայնով սրտիս հետ օրերով խոսես։ Թող քեզ ամուր, քեզ ամուր գրկեմ, սիրտը իմ կարոտից փրկեմ, ինձ համար հոսող արցունքներն աչքերից սրբեմ։ Փաթաթվիր ինձ, մամ, քո գրկում ես մանուկ դառնամ, աշխարհի չափ ես քեզ սիրում եմ, մամ։ Երնեկ ջուր տայիր առաջվա պես քո նուրբ ափով, ինձ մանուկ զգայի, սիրեի քեզ խղճի չափով, որ խաղայի ես անհոգ քո ծնկների, որ ծնկի ես գայի, խնդրեի, մամ, ինձ ների։ Մամ, ուզում եմ ես առաջվա պես օրոր ասես։ Բոլորը հավաքվել են ձեզ ուրախացնելու, մենք էլ ենք եկել։ Ձեր որդիները ձեզ շատ են սիրում, Արտուրն ու Արմանը, եկեք մամային երկու կողմերից գրկեք, էլի մի հատ։ Եկեք, տղերք։ Արտ, Արման։ Ո՞ւր են ժողովուրդ։ Հա, գնացել են։ Ուրախ եք։ Հələ մի հատ, հələ մի հատ հավեսով հուզվեք, հուզվեք, այսքան մարդ հավաքվել է, որ ձեզ հուզի։ Ասում է, չեմ հուզվելու։ Ինձ մամ, քո գրկում ես մանուկ դառնամ, ես քեզ սիրում եմ, մամ։ Մամ, ուզում եմ առաջվա պես օրոր ասես, քո անուշ ձայնով սրտիս հետ օրերով խոսես։ Թող քեզ ամուր, քեզ ամուր գրկեմ, սիրտը իմ կարոտից փրկեմ, ինձ համար հոսող արցունքներն աչքերից սրբեմ։ Փաթաթվիր ինձ, մամ, քո գրկում ես։ Մելինե մայրիկ, ուրեմն սա ձեր որդիների, ձեր կյանքի կեսի, մեր պարոն Անդրանիկի և Կարեն Հոպար, անունը ճիշտ է ասում, Կարեն Հոպարի կողմից ձեզ շատ են սիրում։ Առողջ լինեք, լավ լինեք, միշտ սիրով շրջապատված, իսկ հիմա հələ երազանք պայք չեք տնենք, ինչ առնում, կատարվում է, մի շնչով բայց։ Կալ մի օր նորից, կուզեի ծնվել ես իմ նույն հարազատ մորից, որ մանկության ջերմությունից պարուր էր մայրս իր մետաքսե ձեռքերով ինձ բարուր էր։ Մամ, ուզում եմ ես առաջվա պես օրոր ասես, քո անուշ ձայնով սրտիս հետ։ Իսկ քաղցրությունն էլ ձեզ, միշտ սիրված լինեք, առողջ լինեք, լավ լինեք, արագ պահեք։ Ծանր է, չէ՞, ծանր է, չէ՞։ Դա արի։ Դե ձեզ լավ օր, բարձր տրամադրություն, ապեր Ստաս պապը լսի։ Գալիս, հա։ Համերը գալիս, հա։ Ուր է ասել, հա։ Նկարի, նկարի։ Ես քեզ սիրում եմ, մամ։ Երնեկ ջուր տայիր առաջվա պես քո նուրբ ափով, ինձ մանուկ զգայի, սիրեի քեզ խղճի չափով, որ խաղայի ես անհոգ քո ծնկների, որ ծնկի ես գայի, խնդրեի մամ ինձ ների։ Մամ, ուզում եմ ես առաջվա պես օր-օր ասես, քո անուշ ձայնով սրտիս հետ օրերով խոսես։ Թող քեզ ամուր, քեզ Այդպես նկարի իրան, նկար գնա։ Մանուկ դառնամ, ես քեզ սիրում եմ, մամ։ Մամ, ուզում եմ առաջվա պես օր-օր ասես, քո անուշ Լույս էինք դրել, հա, ահագին սպասում։ Հա՞։ Տան եք, միշտ մեր տան եք։ Էլ արի, արի։ Հա։ Մենք գնում ենք, մենք պետք է գնանք։ Մենք էլի գործ ունենք մի հատ էլի սենց ուրախ առիթ։ Հիմա ընկերներ, տարբերակ կա, որ Արտուր, Արտուր Արման, չէ, Արտուր Արման։ Արման Արտուր։ Խնդրեմ, սպասենք տենանք կգա, թե չէ, եկեք աղբերներ, եկեք, լսի, լե չի գալի խամերը աղբեր։ Հզանք տես ուր ա ասել։ Գարո աղբերը, ես ինձնից արագ առաջ անգամ մարդ եմ տենում, որ սենց մենակով այսքանը հավաքեց։ Մենակով։ Ինչ վերցի, ասած պետք չի, էդի տուր ես կանեմ։ Ու ինքն էլ բան է արել, նայ, խամերով ա եկել։ Գար, քեզ մնաց գիտես ինչ անես, մա սենց էֆեկտնի յաշիկով էթաս։ Հա, բան էլի։ Հա, ինչ ա, խամեր աղբեր, հա։ Դա ասած յաշիկ տան չափ։ Հումեր աղբեր, հումերը։ Ապե խամեր ինչ էր նշանակում։ Չագուճ աղբեր։ Գիտես յաշիկի մեջ քանի հատ մուրճ են դնում։ Թողեք ես ես դնում ես։ Նսի աղբեր, էսի նոր է լավ, էսի նոր է լավ, էսի։ Ինչ է, էդի թողեք, էդի թողեք, էդի տոշնի է սրա համար։ Հա, մեռնեմ սրտի, դու էս ինչ լավ անուշ աղբեր ես։ Հա։ Հենը լավ է, լարիմ սպասեմ քեզ ուրեմ։ Աղբեր, դե ես գնում եմ արդեն սկսեմ օպերացիոնին։ Հասնիս տե նոր կպայթցնես, էլ գար աղբերս, հենց հասնիս տե նոր էլի սրանք ա։ Բան անես էլի։ Չտա չեմ տրած։ Հա, դու տենց ես աշխատում, լավ։ Всё, մենք այսօր մի քիչ էլ Գարիկի ստիլով ենք աշխատում, այնպես որ հեսա թող կզարմանա որ տեն աստեղ եմ, չէ՞։ Բարև ձեզ։ Մելինե քույրիկ, ինչ եք անում, ուր ա նստե, ուր ա չեմ տենում, ուր ա, ուր են, քեֆ, քեֆը շարունակում ենք, հələ եկեք։ Էլ ով ա ուզում գա, բոլորդ էլ կարակ գաք, հա, եկեք։ Հա, նկարեք։ Մենք մեկա նկարում ենք, դուք էլ նկարեք, ինչ պետք է լինի որ։ Ձեզ քույրիկի հետ խոսալով եթանք։ Քույրիկ ջան, սպասի խոսալով։ Մենք գնում ենք իրար հետ, հա, հիմա։ Գնում ենք առաջ, հեն, այն յան են գնում։ Այն յան են գնում։ Հա, այն յան։ Աչքերս փակեմ։ Չէ։ Հա, փակեմ։ Չէ, ինչի՞ մար գնացեք, չէ, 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 պետք չի աչք փակել։ Սա աչք փակելու պահ չի։ Սա միայն աչք բացելու պահ է, սա միայն սիրո մասին է, ձեր որդիների սիրո։ Բայց չգիտեմ ինչի մենակ Արմանն ա անդե, Արտուրը ինչի ինդե չի։ Արտուր, էլ դու էլ գնա անդե։ Գնացեք որ մամային գրկեք։ Հեն այն գորգի վրայով քայլեք, ձեր կյանքի կարմիր գորգն ա։ Որ ծնկի ես գայի, խնդրեի մամ ինձ ների։ Մամ, ուզում եմ ես առաջվա պես օր-օր ասես, քո անուշ ձայնով սրտիս հետ օրերով խոսես։ Թող քեզ ամուր, քեզ ամուր գրկեմ, սիրտը իմ կարոտից փրկեմ։ Ինձ համար հոսող արցունքներն աչքերից սրբեմ։ Փաթաթվիր ինձ մամ, քո գրկում ես մանուկ։ պես օրոր ասես, քո անուշ ձայնով սրտիս հետ օրերով խոսես։ Թող քեզ ամուր, քեզ ամուր գրկեմ, սիրտը իմ կարոտից փրկեմ, ինձ համար հոսող արցունքներն աչքերից սրբեմ։ Փաթաթվիր ինձ մամ, քո գրկում ես մանուկ դառնամ, աշխարհի չափ ես քեզ սիրում եմ մամ։ Դեղանող ախպեր, էս ինչ պար ես պարում, ալալա քեզ ախպեր։ Ուժեղ էր։ Մելինե քույրիկ, ուրախ եք, չէ՞։ Հուզիչ է, չէ՞, պահը։ Ձեզ շատ են սիրում ձեր երեխաները, ձեր որդիները, ալալա իրանց։ Տես, ծաղիկը բերեց տվեց, ոնց տվեց, տես տարավ։ Բեր։ Դե կարող է գնալ նկարվել, լավ հուշեր ունենալ ամեն դեպքում։ Հա, ծափ տվողներին էլ նկարի, էլի, ծափ տվողներին։ Ծափ տվողներն են։ Քամին մի անգամից ջոգիր բանելով։ Քամին մի անգամից Հա, կտրելով։ հա, բա, տես պետք է լավ, պետք է վախենա էդ հա քամին։ Ապրեք բոլորդ, մեր Մելինե քույրիկի օրը տոն եք դարձնում, ձեր նկարելով ու ծափերով, ապրեք։ Հələ գնա, դե բան արա, դե սաղ ծափ տվողներին նկարի, տես ինչ լավ ծափեր են տալիս, սպուս կայնել են։ Տես, երկու հոգի ծափ են տալիս։ Են։ Երկու աղբերներով եկել ու խոնարհվել են մայրիկի առաջ։ Շատ են սիրում մայրիկին։ Հալալա, ապրեն։ Լավ լինենք բոլորս։ Բաժանորդագրվեք, տարածեք, իսկ մենք գնում ենք հաջորդ գեղեցիկ պահին մասնակից լինենք, մասը դառնանք։ Նստիր Վարդան, գնացինք։ Բարեկամներ, գնում ենք հիմա արքաների ձոր, արքայաձոր գեղեցիկ անակնկալ անելու։ Գնացինք, իսկ դու, հա աղբերը, սա ցավը տանեմ։ Հիմա Արման աղբեր, հաճելի էր շատ, Վարդանի բանակինգերն ես փաստորեն։ Մտ բանակինգերով ցույց տու։ Արմանը 7-1 պրիզի, բոլորին բարևներ։ Բարեկամներ, շարունակում ենք մեր ճանապարհը գեղեցիկ ձևերով։ Ոսկե համբույր։ Եթե դուք փորձել եք բոլոր համբույրները, եկեք ոսկու հետևից, ընկերներ։ Ոսկե համբույրը մեր ուրիշ ձևի քաղցրություն է, հարուստ քաղցրություն է։ Գնացինք։ Սա մի հրաշք է հայկական, կարող է պատվիրել անգամ Ամերիկան։